Քարորիա պատերազմում հայկական կողմն իրականում շատ ավելի մեծ տարածքներ է կորցրել, քան պաշտոնապես հաղորդվում է։ Բացահայտում է Շուշիի առանձնակի գումարտակի ազատամարտիկների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Ժիրար Սեֆիլյանը, ով իշխանություններին առաջարկել է չստել ժողովրդին այս հարցում։ Աբրիլյան դեպքերի առաջի օրերին ինձ որ հետևում էինք, բոլորս նկատեցինք, որ մենք ունեցել ենք թիրքային գորուստներ։ Հիշում ենք այդ օրերին, երբ բարձրացնում էր, որ պետք է անմիջապես կորցրածը հետ վերցվի առնվազն, կորձող ռեժիմի բարակլուխները տարբեր մակարդակներով խոսում էին և փորձում էին արդարանալ, ասելով, որ ընդամենը մի քանի 100 մետր քառակուսի ունենք կորցրած, 200 մետր հյուսիսից, 300 մետր քառակուսի արևից, շատ այսինքն դիզավելի չափերի մասին էր խոսակցությունը գնում, մենք հիշում ենք անցամ Սերժ Սարգսյանն էր ասել, եթե չեմ սխալվում, նաև պաշտպանության նախարարության խոսնակն էր ասել։ Անշուշտ մենք առաջի օրվանից դեղեկացված ենք, ինչ էր տեղի ունենում առաջի գծում։ Օրեր անց մենք արդեն ճշտել էինք, թե մեր կորուստը ինչ չափի է։ Անշուշտ երբ իմացանք այդ չափը, մենք զարհորեցինք, որ ոչ ոք չենք սպասում, որ մենք ունեցել ենք տարածքային այդքան մեծ կորուստներ։ Այս շաբաթների ընթացքում մենք հորդորել ենք պաշտպանության նախարարությանը անցամբ Արզրում Հովանեսյանին, հա ճիշտ ասեցի, պարոն Արդեսյան, որ իրականությունը, դժմարդությունը մեր ժողովրդին ներկայացնեն, որտեղ այնինչ կա փաստացի կետի վրա, աշխարհի համար պարզ է, հակառակորդի համար պարզ է, իսկ միակ անդեղյակը իրականությունից մեր ժողովուրդն է։ Մենք հորդորել ենք նրանց, որ այդ լավ պիտի լիներ ճշմարտություն իրենք ասեն, միաժամանակ իրենց ասելով, եթե երկար լուր մնաք, մենք ենք ասելու իրականությունը։ Եվ այսօր ես հայտարարելու եմ մեր գորուստի հյուսային հատվածի, հյուսիս-արևելյան հատվածի, Թալիշի հատվածի կորուստի չապը ասելու եմ։ Նորից հիշենք, իրենք ինչ թվերից էին խոսում, 500 մետր քառակուսից էին խոսում, դա շատ լավ է, որ մետրերից էին խոսում։ Ցավալին այն է, որ մենք այսօր միայն հյուսիսային հատվածում ունենք 7 միլիոն մետր քառակուսի կորուստ, առնվազն 7 միլիոն քառակուսի մետր, շեշտում եմ, որ մեր ժողովուրդը պատկերացնե ինչ չափի մասին է խոսքը, այսինքն 7 կիլոմետր քառակուսի մասին է խոսքը։ 7 միլիոն կիլոմետր, 7 միլիոն մետր քառակուսի, հա, մի քանի անգամ շեշտեցի։ Եվ ումից են թաքցնում այս իրականությունը։ Նորից եմ ասում, շատ լավ է, որ մետրերից ենք խոսում, ավելի ճիշտ պիտի լիներ սանտիմետրից խոսենք նույնիսկ, որովհետև որևէ սանտիմետր զիջումը դա մեծ նշանակություն ունի, և եթե այս վիճակը մենք շարունակենք հանդուրժել, այսինքն առնվազն մեր կորցրած թիրքերը հետ չբերել, մեր զոհերի զոհողությունը, նահատակների զոհողությունը, այս քաղաքական ղեկավարությունը կարծես ուզում է չուրը լցնի։ Առնվազն ես ասում եմ, որ դա պիտի վերականգնված լիներ, և այստեղ բնականաբար մեղքը բանակինը չի, բանակը ամեն օր սպասում է մեր մարդունակ ստորաբաժանումները, ես նույնիսկ կարող եմ ասել, հերթ են կանգնած, թե ով պետք է այդ գործողությունը կատարի, որը շատ հեշտ է մեր համար։ Ռազմական օրենքն ասեմ, որ որևէ ժամանակ մենք էլ կարող ենք հակառակորդի որևէ թիրք վերցնել, և նույնն էլ հակառակորդը կարող է դա անել, սակայն խնդիրը պահելն է, դժվարությունը պահելու մեջ է։ Անշուշտ այս դեպքում մենք ինչքան ուշացնում ենք, այնքան դժվարանալու է մեր գործը, այսինքն ավելի մեծ գորուստ է ստանալու, նորից վերականգնելու նախկին ստատուս քվոն թիրքային։ Եվ ինչպես ասեցի, մեղքը բանակինը չի, քաղաքական ղեկավարությանն է, որ իր վախկոտության պատճառով, ես արդեն գասի նաև թավաճանության պատճառով, այդ հրամանը չի արձևում։ Եվ ամեն օր, որ զորքը սպասում է այդ տարածքների վերադարձման, ազատագրման, և այդ հրամանը վերևից չի գալիս, մեր զորքը փարյալակվում է։
Սա փաստ է։ Մենք շաբաթներ լրացինք այս մասին, սակայն երկար լրելը կարծում ենք որ ճիշտ չի, եթե ոչ մենք նույնպես մեղսագից կթառնայինք այնինչ իրենք փորձում են թաքցնել մեր ժողովրդից։